Նախորդ հաղորդումը նվիրված էր Հայոց Վրամշապուհ Թագավորի գահակալությանը։ Այսօր կպատմենք Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գործունեությանը Վրամշապուհ արքայի պետական մտածմամբassin։ Վրամշապուհի գահակալության տարիները խաղաղ էին։ Վրամշապուհ արքայի եւ Սահակ Բարձեւ կաթողիկոսի հովանավորությամբ ու աջակցությամբ Սուրբ Մեսրոպ Մաշտոցը ստեղծեց Հայոց այբուբենը։ Սուրբ Մաշտոցը իր աստվածաշնոր լուսավորչական գործունեության մեջ միայնակ չեր։ Նրա մեծ գործին աջակից եւ հովանավոր եղան Հայոց Սրամշապուհարքան եւ Սուրբ Սահակ Պարթև կաթողիկոսը։ Այդ մեծ իրադարձությունը հայ ժողովրդի կյանքում տեղի ունեցավ այնպիսի ժամանակաշրջանում, երբ Հայաստանի պարսկահռոմեական առաջին բաժանումից հետո մեծ հայ քիթակավարության հետագագույությունը Եվրամշապուհը հրքան պետական մտածողության ոչտված ղիզախություն ցուսաբերեց այդ մեծ գործի իրագործմանը։ Վրամշապուհը իր գահակալության ժամանակաշրջանում ի սկզբանե աշկանդված է, է եղել իր իղբոր Խոսրով 4-րդ ձերբակալությամբ Պարսի ցար Կունիքի կողմից։ Պարսի ցար Քաշապուհ 3-րդը Հայաստանի արևելյան մասը իր ազդեցության տակ բահելու համար ժամանակին Խոսրովին թակավոր ուղարկելով Վրամշապուհին ፓստորեն Ատան դեր պահել արքունիքում նույնը տեղի ունեցավ երբ նա ձերբակալեց Խոսրովին եւ Վրամշապուհին որպես թակավոր ուղարկեց Հայաստան Բաճարը ըղել էր Խոսրովի ձգտումը թակավորել Հայաստանի բաժանված երկու մասերի վրա ինչպես նաեւ Սահակ Պարթևին առանց Սասանյան արքունիքի համաձայնության հայոց կաթողիկոս ճանաչելը Խոսրովի ձերբակալությունը նաեւ նախազգուշացում էր Վրամշապուհին նրա հետագա ինքնուրույն քայլերը զսպելու համար Այդ իրավիճակում էր, որ հայոց արքա Վրամշապողը հովանավորեց հայ նշանագրերի ստեղծման եւ պետական օրենքն ընդունման գործը։ Այդ ուղությամբ քայլերը այնպիսի հմտությամբ էին կատարվում, որ Պարսի ցար Կունիկը չհասցրեց խոչընդոտել այդ գործի իրականացման ճանապարհին։ Ինչպես հետևում է պատմիչների հաղորդումներից, Թեսահակ Բարթևը եւ Թևրամշապուհը, մինչ այդ գործում մշտոցին օկնելը, իրենք ինքնուրույնաբար կանգնել էին հայ գրեր ունենալու անհրաժեշտության արչի։ Հայոց Կաթողիկոսի մտահոգությունը բարձր էր, քանի որ անհրաժեշտ էր հայ ժողովրդին այրենի լեզվով նրա լեզվամդացուցիանը հարազատ եղանակով հասկանալի դարձնել աստվածաշունչը։ Իսկ Վրամշապուհը հarkan այդ մտքիներ հղացել պետական գործերը այրենի լեզվով վարելու անհրաժեշտությունից։ Ոստի վրամ Շապուհը քան եւ Սահակ Պարթև Կաթողիկոսը արդեն մտահոգ էին հայ նշանագրեր ունենալու խնդրով երբ Մեսրոպ Մաշտոցը նրանց դիմեց դրա իրագործմանը ձեռնամուխ լինելու առաջարկով ըստ Կոյունի Մաշտոցը գոխտնում ավետարանի քարոզչյան ժամանակ երբ ամենքի հետ ծերմանեց կյանքի խոսքը իր մտքում դրեց ավելի հոգալ նաեւ ամբողջ հայոց աշխարի ժողովրդին مخիթարելու մասին Ոստինը ավելացրեց աղոտքը, ու բազմատարած բաղտանքը արստված։ Եվ այսպես տրտմական հոксերով باشրված եւ մտածմունքերի ցփանքի մեջ էր անցած, թե արդյոք ինչպիսի ելք կգտնի այդ իրավիճակից։ Մեսրոպ Մաշտոցը գալով Հայկ Պարթևի մոտ նրան պատրաստ ու հավան գտավ նույն հոգի վերաբերմամբ, եւ նրանք միասին սիրով մեկտեղ գալով վաղարավության մեծագոթքներով աստծուն էին դիմում որเปզի բոլոր մարդկանց ասցնի քրիստոսաբեր փրկությունը եւ այդանում էին շատ օրեր ապա ամենաբարի աստծու ծ Sparke վեց նրանց երանելի միաբանյալների աշխարհօկ խորուրս ժողովել եւի գյուտ նշանագրած հայաստանացին հասնել Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Մարթևը իրենց մտածմունքների մասին տեղյակ ապահցին Բրամշապու հրկային, որը նրանց պատմեց Դանիել Անունով ասորի եպիսկոպոսի մասին, որ հնգարց գտել է հայերեն լեզվի 알파բետների նշանագրերը։ Այս պիսով հայերեն նշանագրերի ստացման այդ փուլին վերաբերող գրյունի շարադրանքից հետևում է, որ Մաշտոցի մոտ հայ գրեր ունենալու անհրաժեշտությունը առաջացավ հենց իր ավետարանական քարոզության իրականացման ընթացքում։ Սահակիննա պատրաստ գտավ այդ գործի համար, իսկ վրամշապոհը նրան ստեղեկացրեց Դանիել Ասուրու ստեղծած նշանագրերի մասին։ Աստմովսես Խորենացու գոխտնում եւ Սյունիքում եղած ժամանակ Մեսրոպ Մաշտոցը ուսուցանելis բավականին նխություն գրեց, քանզի ինքներ գրքաթացողը եւ թարգմանողը։ Եվ եթե իր բացակայության ժամանակ ուրիշներ գրթում, ապա Աստվածաշնչական խոսքը անհասկանելի էր խոս� մնում ժողովրդին թարգմանիչ չլինելու հետևանքով։ Ոստինա Միտք դրեց այրեն լեզվի համար տարեր ստեղծել եւ աշխատանքին ան զնատուր լինելով զանազան փորձերով չերջերում էր Մովսես Խորենացին հաղորդել է մի մանրամասնություն որը լրացնում է կորյոնի տեղեկությունը վրամշապոհրկայի մասին Վրەمշապուհը հարկան Պարսից Վրամ 4-րդ կրմանի հրամանով մեկնել էր միջագետք հույներին եւ պարսիկներին հաշտեցնելու համար։ Այնտեղ Վրەمշապուհը բավական նեղություն կրեց քարտուղարի պատճառով, այնորից երբ Մեսրոպը արքունի դռնից ծերացել էր։ Հաբել քահանան խոստացել էր Դանիել եպիսկոպոսի կողմից հայերեն լեզվի համար հարմարացված դարերը վերել, քանի որ թակավորը ոչ միջարտ դպիռ չեր կարողանում գտնել, որովհետեւ պարսկական գիրը այն օգտագործում Վրەمշապու հговори դառնալով Հայաստան, տեսավ որ բոլոր եպիսկոպոսները ժողովվել են մեծն Սահակի եւ Մեսրոպի մոտ հայերեն դպրutian մասին հոգալու։ Երբ արքային իմաց տվին այս մասին, նրանց պատմեց ինչ որ բանականներ ասել։ Երբ այս լսեցին, նրանք սկսեցին թախանձել, որ այդ կարևոր բանին հոգտանի։ Ռամշապու հարկան خاذունի տոհմից վահրիջին ուարգեց եւ Հաբելի հետ միասին գնացին եւ Դանիելից լավ հմտացան բացուց դռերի շարքին որ դասավորված էր հունարինի օրինակով բերին մտուցեցին մեծն Սահակին եւ երանելի Մեսրոպին նրանք այդ դռերով ուսուսանում են սակայն առանց դրական արդյունքի քանի որ ինչպես պատմահայրն է ասում այդ մուրացված գծագրությունը բավական չէ վանկար վանկ չի ճարտահիտել հայերեն բարերի հնչյունները։ Այսպիսով Մովսես Կորենացուց իմանում ենք, որ վրըմշապոհը ինքնուրույն էր եկել հայերեն գրեր ունենալու պահնջին, իսկ սահակը արդեն մշտոցի կողքին էր այդ գործում։ Աստղ غزար պերպեցու այս օրերին լեզուն չհասկացող եկեղեցականների եւ ժողովրդի ջանկերը ապարդյուն էին դառնում եւ երանելի մշտոցը այդ մասին երկար խորելով մտածում էր մնավանդ որ կային հայերեն լեզվի նշանագրեր որոնցով հնարավոր էր ճեփական ձայնով եւ ոչ թե մուրացածու լեզվով եկեղեցիներում շահել տղամարդկանց ու կանանց եւ առհասարակ ամբողջ բազմության սրտերը Միսրոպ Մաշտոցը իր մտահոգության մասին հայտնեց Սահակ Բարթեվին, որը նրան քաջալերեց եւ ասաց. Զորացիր եւ ぴնդկաց։ Արքեսդ եւ ուրիշ օկնական ներքահանաներից, որոնց ես ինքս կգտնեմ, եւ ուր որ կդժվարanak վանքերը կարգավորելիս, բերեք ես ուղեմ։ Սակայն նախանրաժեշտ ակավորին հայտնենք այսպիսի մեծ խնդրի կարեւորությունը։ Կանևոր ոչ իանկան շատ օրեր առաջ եկեղեցում խոս Կիղավ այդպիսի նշանագրերի պահանջի մասին։ Մեկը թակավորին ասաց, թե հայերեն նշանագրերը տեսել մի գյուղում, ինչ որ եպիսկոպոսի մոտ, եւ թակավորը հիշեց այս ասացը, կան զի ինձել նայե պատմել։ Սահակ Պարթև Կաթողիկոսը Մեսրոպ Մաշտոցի հետ գնում են Վրամշապու հարկայի մոտ, նրան հայտնում գործի կարևորությունը։ Թակավորը Ինքն էլ հիշեց այդ խնդրի մասին, որ լսել էր Հաբելից եւ պատմելով նրանց ուրախացրեց։ Նրանք այդ լսելով վրամշապու հարկայից նրան շտապեցին ասելով. շտապի՛ր, որ քո ժամանակում լինի հայոց աշխարի համար մեծ եւ օկտոբեր այս դյուտը, որն ապագայում պիտի քեզ բերի առավել մեծ շահ, անմոռաց հիշատակ եւ երկնային վայල්քների օգուտ, կան քո թակավորական իշխանությունն է, կամ քեզանից առաջ եղած Աստգ, որ արշագունած ստոհմագից նախնիներին Թագավորը լսելով այս ուրախացավ, փարգտվեց աստուն, ուրիշ թագավորության ժամանակ նա հոգևոր կյանքի այսպիսի ցանկություն ըրկևեցայոց աշխարին։ Ապա հիշելով հաբելի խստումը դեսպան ուղարկեց նրա մոտ Դանիելից գրերը դareli etesnel vor parpetsin nakh patmele mashtotsi mtatsmunki masin tekgayin hayeren lezvov nshanagrer ayn uhetev daniel yepiskopossi greri masin Գրիգյ գյուտինի խաթմությունն Կոյունի Մովսես Խորենացու եւ Ղազար Փարբեցու երկերում տարբեր կերպի մանրամասնություններ են բառնակում որոնք միմյանց լրացնելով հնարավորություն են տալիս մանրամասն պատկերացնել Վրەمշապուհարքայի Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եւ Սուրբ Սահակ Պարթևի մտածմունքները եւ գործողությունները Վրեմշապուհրնախքան Սահագի եւ Մաշտոցի իրեն դիմելը արդեն ուղիներ էր փնտրում հայ նշանագրեր ունենալու համար քանի որ հայոց թակավորության գործերը մայրենի լեզվով վարելու խիստ հրաժեշտություն կար Ոստի Սուրբ Մեսրոպ Մաշտոցը իր մտահղացումը իր գործելիս ի դեմս Վրեմշապուհրքայի գտավ պետականորեն հովանավորուի եւ գաղապարակցի Վրەمշապու հրկայի եւ Սուրբ Սահակ Բարթեվի կողմից Սուրբ Մեսրոպ Մաշտոցի երակելության զինակցելը բխում էր ինչպես Աստվածաշնչի եւ եկեղեցական արարողությունների թարգմանության, այնպես էլ երկրի պետական ցորձերը, մայրենի լեզվով վարելու անհրաժեշտությունից։ Ավարտված Հայոց պետական դժեր հաղորդաշարի Վրەمշապու հրկայի պետական մտեցումը Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գործունեությանը հաղորդում է։ Տեքստը կարդաց Աիդա Ներսիսյանը։ Հաջորդ հաղորդման թեման է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի գրերի գյուտի հոգևոր խորհուրդը։ Զաբերդեց հայոց պատմության աճեր հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Հեղինակ՝ Պատմական գիտությունների դոկտոր Էդուարդ Դանելյան։